Ձյուն մերկասառույց չմաքրված մայթեր ու արտոճանապարհներ լոռացիները դժգոհում են համայնքներում ձնամաքրման աշխատանքների թերացումից կամ էլ բացակայությունից։ Նախորդին ամբողջ օրը տեղացած առաջ ձյունը այսօր դադարել էր, ըստ բնակիչների միաժամանակ դադարել են նաև ձնամաքրման աշխատանքները։ Ձյան պատճառով համայնքների ճանապարհների և մայթերի մեծ մասը դարձել են դժվարանցանելի կամ անանցանելի, անգամ կենտրոնական փողոցներով երթևեկելը խնդիրների պատճառ է դառնում վարորդների համար։ Չմաքրված ճանապարհները տարբեր ավտովթարների պատճառ են դարձել, նշում են վարորդները։ Մայթերը անբարեկարգ վիճակա, շամյան փողոցը գնացեք նկարեք, պրասպեկտը նկարեք, սաղ ձունա, մայթի նման նստած փորոլ ձունա, մեքենան առաջից կորուստով ա գնեմ, առաջից կորուստով գալի, էլ դրանից մարդիկ ընգնեմ են ջարդ պշուր են եղնեմ, հետ այլ երևում այլ աղպեր չա, դե վթարներ էլի, վթարներ օրը 10-15 հատ վթար ա եղնեմ, վթարներ մարդիկ են ընգնեմ ջարդ պշուր եղնեմ, մեքենաներ են վթարվում, դժգոհ ենք, ոչ մի տեղ ոչ մաքրել են, ոչ աղ են շաղտվել, ոչ հող են շաղտվել, ոչ մի բան արած չի քաղաքը, հազիվ հենա այսենց վախը ջանիդ մեջ կշմես, շատ վատ, մարդկանց կոտրվածքներ, մեքենա է վթարներ, ամեն ինչն էլ հետևանքա դեպի վատը։ Ինչ լավ չի վիճակը, չեն մաքրեմ, ինչ, մաքր չի, աղը որ ցանել են, աղից հետո պետք է մի հատ մաքրեն, չեն մաքրեմ, շատ վատա վիճակը։ Նա դևարթանու չկա մաքրած, իմ զրկոցն էր, որ տրանսպորտ չաշխատեմ դեպի դիմաց, դեպի վարթանլու, շատ դժվար բարձալ դիմացից դեպի վարթանլու, վեց համարը մանավատը։ Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի պետի պաշտոնակատարի խոսքով դինամաքրման աշխատանքները սկսել են 3 առավոտյան ժամը 9-ից։ Քաղաքի ամբողջ տարածքով կատարվել են ճանապարհների և մայթերի մաքրման, աղող և ավազով մշակման աշխատանքներ։ Չնայած կատարված աշխատանքներին վանաձորցիները փողոցների և մայթերի վիճակը բավարար չեն գնահատում։ Իմ ասը մաքրած են, իմ ասը ոչ։ Շատ անտարբեր վիճակա, ես լինում եմ մարզի քաղաքներում Համամլու, լինում եմ Կալինինո, ես էր կորնավոր դուրս չեմ եկել, հիմնականում աշխատում եմ ու ես ձև բան, ես ոչ մի տեղ չեմ տեսնում անտարբեր, անցորդների նկատմամբ ամ մարդիկ չա, երեխաները ոնց կանցնեն, որ դպրոց գնամ, սառած ժամանակ, շատ վտանգավոր, շատ, ինչ ասեմ, շատ ահավոր վիճակա, անտարբերության ամենավերջին աստիճանն է բոլորի նկատմամբ, թե հիմա թե ով ա զբաղվում, որ չի զբաղվում, ես չգիտեմ։ Մաքուր ա, որ գոհ ենք, թե դժգոհություն չունենք, ինչ անենք, մի օր դժգոհ ենք, ինչ պետք ա ասել։ Ինչ կարամ ասել, բողոքը սա մեզ բողոք ա էլի, տղաճան, հազիվ ենք քայլում։ Երեկվանից առաջ ձյունը տեղացել ա, ոչ մի մաքրություն չկա, ոչ մայթերը, ոչ փողոցները։ Ոսորդ է, լրիվ, ինձ թվում ա լիվ նորմալը։ Չեն մաքրում, տիրություն անող չկա։ Էնի փողոցները մի թե մաքրում են, բայց մայթերը բաբշե չեն մաքրում, մայթերը թե մենք կանգնում ենք մեր ոտի տակը մի քիչ մաքրում է դա։ Երևի պիտի որ գող լինեմ, որովհետև ես Վանաձորից չեմ, սպիտակից եմ, բայց ոնց տեսնում եք ճանապարհները մաքուր են։ Իսկ սպիտակում աշխատանքներ տարվում են, բավականին լավ ընթացքի մեջ է։ Դեռ չենք նկատել մաքրում, ճիշտն ասած, որ գող կամ դժգոհ լինենք, մտածեցինք երևի շատ ա գործը, չեն հասցնի։ Մաքրություն չկա, ոչ մի մաքրություն, ինչ մաքրության մասին ա խոսքը։ Չէ, մեր թաղամասում բացարձակ, Բանգլադեշում մաքրություն չկա, քայլելու տեղ էլ չկա տղա ջան, ամբողջ մայթերը սառույցի մեջ պատված են։ Դե ոնց կարան գողնի։ Գիշերը ընդհանձուն է եկել, ես օրինակ իմաց չէի գտնում, որ ձյան ժամանակ մաքրեն, իսկ հիմա արդեն պարտավորել այսօր մաքրեն կամ գիշերը։ Շատ գոհ ենք, մաքրած բան չկա, ինչից պետք է գոհ լինենք։ Չէ, դե ոչինչ, դե ձյունը նոր ա նստել, ոչինչ, կմաքրվի։ Ինչ նոր նստել, արդեն գիշերվանից ոնց որ չի գալիս ձյունը, բայց չնայած չի, որ բողոքում եմ, ռեալ, նայեմ, մեր ձյունը մաքրած չի, եթե խանութներ կար, խանութների առաջը որոշակի մաքրած ա, հաճախորդը կարողանա ներս մտնի, բայց ընդհանուր առմամբ մաքրած չի։ Դե ձյունը շատ անուն է, մի բողոքի։ Քաղաքապետը կանչի բոլոր դիրեկտորներին էստեղ սեփականատերերին, ասի որ ռոպեով որ գանգտենանք մաքրած ա։ Դժգոհ շատ, որովհետև սառցակալած ա, ժողովուրդը լրիվ
հիվանդանում են արդեն վերընգնելով, սոտտալով, քարուքանդրնելով։ Վանաձորի քաղաքապետարանից տեղեկացին նաև, որ ներկայումս քաղաքի փողոցների և մայթերի մաքրման և մշակման աշխատանքները շարունակվում են։ Վաչեմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։